ԱՄՆ նախագահը կհամաձայնի նոր գագաթնաժողով անցկացնել Ռուսաստանի նախագահի հետ միայն այն դեպքում, եթե հանդիպումը նպաստի Ուկրաինայի պատերազմի դադարեցմանը, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Նա նշել է, որ երկու կողմերն էլ համաձայնել են, որ հաջորդ հանդիպումը պետք է արձանագրի կոնկրետ արդյունք եւ պետք է վստահ լինել, որ իրական հնարավորություն կա դրական արդյունքի հասնելու։ Միաժամանակ Ռուբիոն հայտնել է, որ ԱՄՆ-ն այլևս Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ կիրառելու հնարավորություններ չունի։ Ռուսաստանի հարցում մենք գրեթե սպառել ենք պատժամիջոցներ հաստատելու գործիքակազմը։ Իմաստ չունի սահմանել պատժամիջոց, որը իրագործել չենք կարող։ Արդեն գործում են պատժամիջոցներ Ռուսաստանի խոշոր նավթային ընկերությունների դեմ, իսկ ռուսական ստվերային նավատորմի դեմ պետք է պայքարի Եվրոպան։ Պետքարտուղարը տարօրինակ է համարել, որ եվրոպական երկրները ցանկանում են, որ ԱՄՆ-ն Ուկրաինային ուղարկի միջուկային զենքով հագեցած տոմահակ թևավոր հրթիռներ, բայց երբ Միացյալ Նահանգները ավիակիրներ է տեղակայում իր կիսագնդում, դա ինչ-որ խնդիր է դառնում, ասել է Ռուբիոն։